Ես կարծում եմ այդպեսի գնահատական տար, որ որն է մեր ամենամեծ ձեռքբերումն է, որտեղ է մեր ամենամեծ թերությունը, մեր կյանքի պարզեցում կլինի։ Մեր կյանքը իրականում շատ ավելի խորն է եւ ավելի բարդ։ Հետեւաբար ունենք բազմաթիվ ձեռքբերումներ եւ նաեւ ունենք բազմաթիվ թերացումներ, որ վաղը պետք է հաղթահարենք։ Բայց այսօր ուրախության օր է, այսօր մի օր է, որ բոլորս պետք է ուրախությամբ հիշենք մեծ հաղթանակները, որտեղ մեծ հաղթանակ է հարյուրավոր տարիներ հայրենիք չունենալուց հետո կրկին հայրենիք ունենալ, մեծ հաղթանակ է նաև եւ նշան է ժողովրդի կողմից իր ուժը ցուցադրելու 27 տարի առաջ այն համբերության, ներքին զգացման եւ էներգիայի պորտկումը, որ 1988 թվականից սկսվեց Ղարաբաղյան շարժման ընթացքում, այնպես որ այսօր մեծ ուրախության օր է։ Եվ խոսել ինչ որ մանր, ուներ պրոբլեմների, խնդիրների համար չարժի, որտեվ հիշեք, որ դուք ժողովուրդ եք, որ դուք հայեր եք, պատկանում եք մի մեծ ժողովրդի, ոչ թե 27 տարի է, որ գոյություն ունի, այլ գուցե հազարամյակներ, 2700 անգամ 2-3։ Այո։ Ես կարծում եմ, եթե հետ տանեինք մեզ 27 տարի առաջ, 1988-ին մեր ժողովուրդը սովետական միության քաղաքացիներ էին, հետևաբար անկախության, ազատության զգացումները եղել են ժողովրդի ներսում միշտ, նույնիսկ խորհրդային տարիներին, նույնիսկ ամենավատ տարիներին, 1937 կամ մինչև 1953 թվականները, և շատ մեր մեծանուն հայեր և հայեր, որոնց անունները կորցրել ենք, իրենց կյանքն են տվել գաղափարի համար, մեկ բառի համար, և այդ մեկ բառը կապված է եղել հայրենիքի, ազատության և մարդկային բարձր գաղափարների հետ։ Հետևաբար քաղաքապետի և քաղաքապետի թեկնածուները քաղաքական դաշտը սևի և սպիտակի են բաժանում, դուք նման մտահոգություն ունեք մեր քաղաքական դաշտի և հանրության համար ընդհանրապես։ Պատասխանեմ ըստ էության, թե փիլիսոփայական։ Նախ այդ դեպքում պատասխանեմ որպես ֆիզիկոս։ Դուք երկու գույն նշեցիք, սև և սպիտակ, ճիշտ է։ Իրականում սպիտակ գույնը մի գույն չի, ֆիզիկան անցել եք բոլոր դպրոցում, ով չի հիշում ֆիզիկա։ Սպիտակ գույնը դա բոլոր գույների, բոլոր գեղեցիկ գույների, կարմիր, վարդագույն, ինչ գույն ուզում եք, բոլոր գույների, կանաչ, բոլորի համախմբվածություն է, սպիտակ չեք ունենա, եթե չհամախմբեք բոլոր գույները, նույնիսկ սևը։ Առաքի ցուցանումը թողնում եմ ձեզ, բայց պարզ ցուցանում ունի, որտեվ մեր ժողովուրդը իր մեծագույն հաղթանակներին հասել է, երբ որ բոլորս միասին ենք եղել։ Բայց կան ցեղ սպիտակ ուժերը, կան։ Չգիտեմ, դուք պետք է դատեք, դուք եք ժորնալիստները, ես հստակ ձեզ պատասխանեցի, ես կարծում եմ այդ պատասխանը բավարար է։ Մեր ազգային հաջողությունների գրավականը լինելու է, որ մեր երկիրը միասնական լինի բոլոր դեպքերում։ Կարող ենք ունենանք ամենարադիկալ կարծիքները տարբերվող իրարից, հյուսիսից հարավ, 180 աստիճանով իրար տարբերվող, բայց միևնույն է, պետք է հարգենք իրար, պետք է իրար նկատմամբ հարգալից վերաբերվում կունենանք, ունենանք այն շնորհքը, որը կոչվում է հանդուրժողականություն, այսինքն հանդուրժողականություն գումարած ազատություն, ազատություն ունենալ արտահայտվելու և ունենալ այն մշակույթը ներսում լսելու։ Եթե չունես լսելու ունակություն, մի սպասիր, որ քեզ նույնպես կլսեն։ Ես ներողություն, շատ ներողություն, հարցը ուղված է ոչ թե ինձ, և դուք արդեն 4 հարց տվեցիք։ Ես միշտ ունեմ, որտեղ նախագահի պարտականություններից մեկը ներողություն, վերջացնեմ, նախագահի պարտականություններից մեկը նաև նա է, որ անընդհատ պետք է մտահոգություններ ունենա, բայց այդ մտահոգությունները ոչ թե պետք է իր ցանկացած զգացական մտահոգություն արտահայտի, բայց պետք է իրեն
եւ մտածի երկրին նախապատրաստի վատթարագույն իրավիճակների համար։ Հետևաբար մտահոգություն ունեմ, ներողություն։ Երկրորդ նախագահի հարցերը կտակնե երկրորդ նախագահին։